Շուշիի Քաշաթաղի Հադրութի շրջաններից ընտրված Արցախցի падգամավորների կարգավիճակը նույնն է։ Նրանք մնում են օրենսդիրում։ Այդ բնակավայրերը մերը չեն, բայց падգամավորներն զբաղվում են այդ տարածքների նախկին բնակիչների հարցերով։ Մանդատվարի դնելու կամ ուրիշ բան չի եղել։ Մնախոսակցությունը չի եղել։ Շարունակում ենք պաշտոնավորել։ Բնակության վայրն ու ընտրության արցունքներն իրար հետ կապ չունեն, անկախ նրանից, թե որտեղի գրանցում ունի падգամավորը, ներկայացնում է կուսակցությունը։ Արցախի Հանրապետության ազգային ժողովը ձևավորվել է 100% համամասնության, այսինքն կուսակցական ընտրությունների արդյունքում։ Ես ապրիորի մարդ կարող է լինել ես Քաշաթաղից, ես Ստեփանակերտից, ես Մարտակերտից, ես Քարվաճարից, բայց ինքը ներկայացնում է կոնկրետ կուսակցության գաղափարախոսությունը։ Արցախի սահմանադրությունը մնում է ուժի մեջ, տարածքային ամբողջությունը դեռ փաստաթղթերում ու քարտեզում չկա։ Միակ թուղթն էլ նոյեմբերի 9-ին ընդունված համաձայնագիրն է։ Պայմանագիրը տրագրվել է Հայաստանի Հանրապետության ղեկավարի կողմից, իսկ Արցախի Հանրապետության պաշտոնական որևէ ներկայացուցիչ, որևէ իրավական փաստաթուղթ չի տրագրել, եւ ըստ էության, հա, իրավական տեսանկյունից այս առումով բաց է արկա, Արցախի Հանրապետության վրա տարածվել է Հայաստանի Հանրապետության ղեկավարի կողմից ստորագրված փաստաթուղթ։ Այսօրի վերջով որն է Արցախի տարածքային ամբողջությունը, նոյեմբերի 9-ի համաձայնագրում չկային բնակավայրերի անուններ, որոնք ավելի ուշ անցան թշնամուն։ Դարձ իրականություն այն է, որ մենք կորցրել ենք մեր տարածքների որոշակի մասը, մեծ մասը, եւ հիմա փորձում ենք մեր հետագա հարցերը, մեր հետագա խնդիրները, մեր հետագա քայլերը կազմակերպել այս տարածքերում, ինչը մնացել է պատերազմի հետևանքի արդյունքում։ Արցախն ունի անհայտ ճակատագիր, Հայաստանը անհայտ թվով գերիներ, ինչ է լինելու վաղը, պատասխան չկա։ Վովահով Սեփյան, Մայիս Վարդանյան, Արմնյուս։